Robert Քոչարյանը, երբ բերեցին Երևան, իրեն հավուր սոփեստությամբ խոնարհվում էր բոլորի դեմ։ Նույն այդ ձևով կարողացավ դասագրքերում տեղադրել մի լուսանկար, որտեղ ինքն ու դուշման Վարդանն են։ Եվ կարևոր չէր, որ ինքը գլուխը կախած էր, իսկ Վարդանը իրեն հատուկ խրոխտ հայացքով նայում էր ապագային։ Ու դա այն ժամանակ, ինչ որտեղ դեր խաղաց Քոչի իմիջի համար։ Ու պարզվում է, որ դա չի մոռացել Հեյդարի լավագույն աշակերտը, և նա հրամայել կամ խորհուրդ է տվել իր թերմածքով կերակրվողին, ոտքերը լվացող ու ջուրը խմող ստրուկին դոշիտ նկարիր։ Ու այս ստրկագույն արարածը, որը փողից բացի ուրիշ սրբություն չունի, ենթարկվում է տիրոջը, չհասկանալով ինքնով, Վարդաննով, այ անասուն, դու ճանաչել կամ գոնե գիտես նա ով էր, որին սպանեցին ոչ թե թուրքերը, այլ օդից կախված լուրերով քո այսօրվա տերերը։ Ու ես, լինելով Վարդանի մեծ ընկերը, երբեք չեմ հանդուրժի այսպիսի սրբապղծություն, որ քո նման անասունը քայլի իր հովանու ներքո։ Ստորներ, ամեն սրբություն ոտնատակ տվիք, գոնե սրանից զերծ մնացեք։ Հետ գրություն, հաստատ ծիծաղելի չէ, ողպալի կլինի, եթե ինչ-որ անասուն դաշնակցական փորձի հակադարձել ինձ։ Վարդանը ոչ միայն իմն է, այլև ազգինը, բայց ոչ երբեք ձեր նման անասուններին, որ շահարկում եք։ Չփորձեք։ Այս ստորագույն արարածները, ժամանակին Հայաստանը դարձնելով իրենց պապերի բոստանը, թալանեցին, ստորացրին, ասպատակեցին, ստրկացրին հայրենիքը։ Դա քիչ է, այսօր էլ այդ անբարոյականությունից սերվածը ցանկանում է շարունակել կիսատ թողածը։ Քիչ է փողոցներ են փակում, մարդկանց անհանգստություն պատճառելով հարձակվում են ՀՀ քաղաքացիների վրա, վիրավորում ժողովրդին, արդեն բարոյականության բոլոր սահմաններն անցնելով մեր ազգային հերոսներին, արժեքներին են վիրավորում, նրանց հիշատակը շահարկելով։ Դա էլ է արդեն քիչ։ Այդ սրբապիղծները նրանց սուրբ նկարներն իրենց դոշերին են նկարում։ Կա մի անասուն, որը փողից բացի ոչ մի սրբություն չի ճանաչում, այսօր քայլում էր դուշմանի, Վարդան Ստեփանյանի նկարը կրծքին։ Այս ստորագույն արարած, դու հենց քո ծնունդով վիրավորել ես Վարդանի հիշատակը, այ անբարոյական ծնունդ, դու ճանաչել ես նրան, գիտես ով էր նա։ Քայլող ստորություն, որ երգում ես «Զարթնի Լաո», դու գիտես, որ այդ Լաոն, Վարդանը, որը զարթնավ, քո կոկորդից կկոխի հետույքիցը դուրս կգա։ Անասուն, անհայրենիք, փողասեր, թալանի սիրահար տականք, ծախեք ձեր կանանց, հարճ դարձրեք ձեր աղջիկներին, բայց չփորձեք մոտենալ ժողովրդին և նրա սրբության սրբոց հերոսներին։ Բավ է, մի օր էլ ժողովրդի համբերությունը կհատի, և այդ ժամանակ սողալով, խնդրելով, ձեր թուրք Նիկոլն էլ ձեզ չի փրկի։ Որ ՀԵԴ-ի գործունեությունը Հայաստանում պետք է կասեցվի, անկասկած է։ Քանզի նա այսօր դարձել է ռոբ ընտանիք ՓԲ-ի տրյապկեն, օտարի ներկայացուցիչ, նրա ստորագույն գործիքը, լաթը։ Այսօրվա հայաստանյան ՀԵԴ-ն Հայաստանի համար չարիք է։ Ու նա ոչ միայն չարիք է ՀՀ պետականության, նրա անկախության իմիջի համար, այլև չարիք է մեր լույս երիտասարդությանն իր ավանտյուրաների մեջ ներքաշելու, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անկախության դեմ սանձազերծած ապազգային գործունեության մեջ։ Այսօր նրանք Արցախը փրկելու համար չեն ոռնում, այլ կամա թե ակամա Հայաստանը կործանելու հարցն են լուծում։ Քոչը շատ է ջոմարտ իր երազանքը իրականացնելու համար։ Սատկեք էլ չեք տեսնի, Հայաստանը կա ու կլինի, իսկ դուք հողմերի պես կկորչեք վայրակ։ Հետ գրություն, Լևոն Տեր-Պետրոսյանը կասեցրեց դաշնակցության գործունեությունը և Հայաստանը 4 տարի հանգիստ զարգանում էր։ Հետո եկավ Ռոբերտ Քոչարյանը և դրանց քաղաքական իրավիճակի փոփոխության պատճառով ազատեց բանտերից։ Քաղաքական իրավիճակի փոփոխությունն էլ հանգեցրեց հոկտեմբերի 27-ին և 20-ամյա մոնղոլա-թաթարական ասպատակություններին, որում իրենց ուրույն տեղն ունեն ՀՅԴ ղեկավարները։ Դրա համար էլ այսօր փորձում են խանգարել պապ թագավորի սպանությունից հետո հայ ազգի պատմության մեջ կատարված ամենա անխիղճ ազգադավ ոճրագործության բացահայտմանը։ Որքան էլ փորձեք, միևնույն է, ձեր ստոր դեմքը կերևա։ Եվ ուրեմն ժամ, րոպե առաջ պետք է կասեցվի, արգելվի հակապետական գործունեությամբ զբաղվող կուսակցությունների և ՀԿ-ների գործունեությունները, ձերբակալվեն այն ստորները, որոնք վխտում են մայրաքաղաքի փողոցներում, փորձելով խուճապ
եւ վախ սերմանել ժողովրդի մեջ։ Facebook-յան իր էջում գրում է Մայիս Սաֆարյանը. Մանկավարժական համալսարանի այն բալկոնից, որտեղ մենք օրեր առաջ երիտասարդներով, այդ թվում եւ հենց այս փուլի ուսանողների կողմից տեղադրվել էր Արցախի դրոշը, հիմա ես չեմ տեսնում այդ դրոշը այդտեղ ծածանվող։ Ես հիմա այստեղից մենք բոլորով զգուշացնում ենք մանկավարժական համալսարանի ռեկտորատին։ Երեկանք ներ տեղադրեք Արցախի դրոշը, եթե դուք շարեցիք, մենք ենք անելու, ու դուք եք չայտերեք լինելու Արցախի դրոշը անելու համար։ Տեսնելով դրոշի բարձրակայություն մանկավարժական համալսարանում, հենց մանկավարժական համալսարանի ուսանողների կողմից առաջարկ հնչեց, որ հիմա մենք մի խումբ երիտասարդներով գնանք մանկավարժական համալսարանը, մեր ձեռքով տեղադրենք մեր տեղադրված և հանված դրոշը ու վերադառնանք կողմենք։ Ուրեմն երիտասարդները բոլոր, ովքեր այսօր հիմա այս պահին մեր շարքերում են, միանան մեզ, միասին գնանք Արցախի դրոշը տեղադրելու, մնացած մեր հայրենակիցներին խնդրում այստեղ սպասարկ միջով մենք կտեղադրենք։ Ո՞վ է դա, դիմացը կողմ Արցախ! Ասե արի հրաճը դրոշտը դզեք արի արի Արցախ! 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 Արցախ!